красиво. Առավոտվա դալուկ շքեղությունը հանգավ, ինչպես ովերը որ ամսելու։ Կրկին առավոտ, առավոտյան շքեղությամբ թակարծված ջրոհի դույլը, ես կխնդրեմ ջուրը վերցնել։ Սա մեր ուշը։ Դեղին տերևը լողում է, որ ափինչը խոր հանկարծ կարտանաս։ Գարունը հեռանում է, իսկ հիմա ուր է իմ սիրելի ակնոցը։ Պահակատանը Նիզակի ծայրին ճպուրը սառեց։ Լեռնային արահետով քայլելիս հանկարծ ինձ թեթև զգացի, մանուշակները խիտ խոտի մեջ։ Հրաժեշտի բանաստեղծություններ ծալովի հովհարի վրա, այն ձեռքումս կոտրվեց։ Դրություն է իջել հյուրերի, հյուրընկալի ու սպիտակ քրիզանթեմի միջև։ Հեռավոր լեռներն ու այգին դողում են ամառային բաստանը մոտենալիս։ Ինձ փակեց բերանը, ծովախեցի, անտանելի տապ։
Thank you very much, everybody coming to the festival. It's a great pleasure to see you here and this is beautiful building because before Elena, she gave an explanation about how this building is and what is around it, and this is completely natural environment. So we are very happy to have all these artists who came here with their work, and they're working very hard with our fantastic team and curator. Like, очень рада всех вас видеть, несмотря на холод. Спасибо большое, что пришли. So you are really welcome, and thank you very much for coming here. Thank you.